Սիրելի հայրենակիցներ, Հայաստանի կոմունիստական կուսակցությունը մեկ անգամ ևս արտահայտում է դիրքորոշումը կապված բազմադարյա հայ-ռուսական դաշնակցային հարաբերությունների հետ, հայ-ռուս ժողովուրդների բազմադարյա բարեկամության հետ. Այսօր այս իրավիճակում շատ դժվար ժամանակներ ենք մենք ապրում, երբ որ տեղի ունեցել Ադրբեջանի բացահայտ ագրեսիան Հայաստանի ինքնիշխան միջազգայնորեն տարածված տարածքի վրա, որը կանգնեցրել է Ռուսաստանը, չգիտես ինչու Հայաստանի ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանն ասում է, որ կանգնեցրել է շնորհակալություն ԱՄՆ-ին, երբ որ Ռոմի Պապ Ֆրանցիսկոսն ասում է, որ Ռուսաստանն է կանգնեցրել, երբ որ Նենսի Փելոսի հետ Հայաստան ժամանած պատվիրակության մյուս կին անդամն ասում է, որ դա հիմնականում Ռուսաստանն է կանգնեցրել, իրենք միայն օժանդակել են. Մենք դա հասկանում ենք, իհարկե նրանց առիթերպետ արևմտամետ ուժերին, արևմուտքի կողմից ղեկավարվող, ֆինանսավորվող, որ մեկ անգամ ևս իրենց հպատակությունը ցույց տային ԱՄՆ-ին և կոլեկտիվ արևմուտքին, և դրա գլխավոր նպատակն այն էր, որ փորձում են այժմ հիմա հիստերիա տարածել հապկից դուրս գալու մասին, մոռանալով, որ նույն հապկը Հայաստանի զենք է վաճառել տարիների ընթացքում, վաճառել է ներքին գներով, այսօր փորձեք, ասում եք, այդքան էլ գումար ունեք բյուջեում, դե գնացեք առեք, մի հատ տանկի գումար ունեք միջազգային շուկայում, միջազգային գներով գնելու համար, և պետք է մոռանալ և ուրանալ այս տարածքը, որ կա արևելյան Հայաստանը, դա ի շնորհիվ Ռուսաստանի է, քանի որ 1826-1828 թվականի պատերազմի ընթացքում ռուս-պարսկական դա Ռուսաստանն է ազատագրել այս տարածքը, այս տարածքն էլ այլևս մենք չենք ունենալու, պետք է երախտամոռ լինել, և պատմությունը պետք է կրկնվել, ոնց որ տեղը կրկնվեց 1918-1921 թվականներին, և հապկին փոխարինելով, ումով ենք փոխարինելու, փոխարինելու ենք ՆԱՏՕ-ով, Ամերիկան զորքա բերելու ստեղ, խաղապա ով ա բերելու, մենք տեսել ենք այդ խաղապաներին Բոսնիայում, մենք տեսել, մենք տեսել ենք Սուդանում, մենք տեսել ենք տարբեր տեղեր, որ այդ խաղապաները նաև ինչ են արել, ինչ եք ուզում, դուք մոռացել եք, որ մենք ունենք 2.5 միլիոն հայեր, հայրենակիցներ, որոնք ապրում են Ռուսաստանում, որոնց տրանսֆերտների շնորհիվ նաև Հայաստանում ապրում է ժողովրդի կեսը, և այդ ամեն ինչը արվում էր, որ Հայաստանի դեմ, այսինքն Ռուսաստանի դեմ Հայաստանի միջոցով բացվեր երկրորդ ճակատը, այստեղ չհաջողվեց, Ռուսաստանը կանգնեցրեց, մյուս օրը սկսեց հապկ մյուս անդամների Տաջիկստանի, Կիրգիզիայի մեջ այն ույն հակամարտությունը, որը նույնպես Ռուսաստանը կանգնեցրեց, այս տարածաշրջանում եթե մենք հանենք հապկը, հանենք Ռուսաստանը, ամեն ինչ արվում է Ռուսաստանը դուրս մղվի տարածաշրջանից, այս տարածաշրջանը գալու են ինչպես 18-21 թվականներին, երբ որ անգլիացիներին լսեցին և ունեցանք այդքան բազմաթիվ կորուստներ, հիմա էլ լսում ենք, և այդ պատերազմը հրահրված էր բրիտանա-իսրայելական թուրք-ադրբեջանական տանդեմի կողմից, որը մեր տղաների, հերոս տղաների կյանքի գնով կանգնեցրեց, ինչպես նաև բանակի, այն բանակի, որը 4 տարիների ընթացքում բարոյալեկել են, ինչ ձևով որ կարողացել են, և այս տարիների ընթացքում պատերազմից հետո հատկապես ով էր խանգարում զենք գնել, գնեիք, ընդհուպ դաշի, եթե այսօր Ռուսաստանը պատերազմի մեջ է, եթե զենք էլ չտա, այնքան ատավե դա ձեզ հերիք ա, պատերազմի ժամանակի տորերն ու պանցիրներն ուրա, որտեղ եք պահե, հանեք, դա նմանվում է պայմանավորված պատերազմի, գալիս է, բետո պատճառը բանում են պատերազմով ա վերցրել, ու այդ տարածները մնում ա, ոնց որ 40-42 կիլոմետր անցյալ տարի, նույնը 10-42 կիլոմետր այս տարի, մենք մեկ անգամ ևս ասում ենք, մենք մեր մեջ պետք է մանգամ, ժողովուրդ, դուի սխալը մին կրկնեք, ինչ որ կրկնեցիք 100 տարի առաջ, այսօր էլի կանգնելու ենք, վերջում մնալու ենք կոտրակս տաշտակի առաջ, դրա համար պետք չի վատարացնել այս հարաբերությունները ռուս-հայկական, իհարկե կարելի է դա նորովի, կա համագործակցության փոխ շահավ այդ բարեկամության պայմանագիր 97 թվականին կնքված, 2010-ին լրացված, կարելի է նոր ձևով, այսօրվա պայմաններով, իհարկե 25 տարու շատ բան է փոխվել, այսօրվա իրականությունից ելնելով, կարելի է իրավահավասար հարաբերություններ ստեղծել Ռուսաստանի հետ, բոլոր առումներով, մշակույթային, ռազմաքաղաքական, բոլոր ոլորտներով, սոցիալական, հումանիտար, և պետք է ամեն ինչ արածը մոռանալ, այս հողի վրա մեկ անգամ ևս կրկնվում է, միայն թափելա
իհարկե հայ արունից բացի միայն ռուսի արունն է թափվել։ Երբեք ոչ 18-ից 21 թվականների, ոչ էլ հիմա, ոչ ամերիկացին, ոչ ֆրանսիացին, առավելես անգլացի ոչ մեկ չի գալու։ Եվ մեր տեղը, մեր փոխարեն ոչ մեկ չի պատերազմելու։ Շնորհակալություն ուշադրության համար։ Մեկ անգամ եւս մենք Ռուսաստանի հետ ենք։ Գեցի հայ ռուսական բարեկամությունը, որը գալիս է դարերի խորքից եւ գնալու է դեպի դարեր։ Իսկ ովքեր որ փորձում են, որ հակառակը լինի Հայաստանում, միայնա դա չի լինելու։ Ռուսիա это сила, Ռուսիա это правда։ Մի զա Ռուսիա, մի զա Արմենիա, զա Արցախ։ Էդի շատ լավ հիշեք ժողովուրդ։ Մեկ անգամ եւս մի կրկնեք հույս սխալները։ Կրկնելու եք այս անգամ շատ ավելի վատ լինելու։ Թշնամին արդեն Ջերմուկի 4.5 կիլոմետր հեռավորության վրա է, խելքի եկեք։ Այդ արևմուտքը չի օգնել, չի օգնելու։ Նրան պետք է առանձին Հայաստան պետքի, պետք է ընդհանուր Հայաստանը, Վրաստանը, Ադրբեջանը որպեսի կդրեր։ Իսկ նրան դաշնակիցը այստեղ, այս տարածաշրջանում Թուրքիան է, Թուրքիան Ադրբեջանը իր ձեռքի տակ է ոցասում անում է։ Վրաստանը արդեն դարել է վիլայի հետ, ցավոք սրտի Թուրքիայի, հիմա Հայաստանը։ Ինչ քաղաքություն, դուք տեսեք քաղաքությունը, ես էլ նրանց քաղաքությունը, ինչ քաղաքության պայմանագիր։ Առավելևս Ադրբեջանի կազմում նաև Ղարաբաղը, նպամբա չկա, մենք չպետք թույլ տանք։ Ինչ պայմանագիր, թուրքը ցույց տվեց, որ թուրքը մնում է թուրք, ուզում է 1000 տարի ասնի, ինչ քաղաքության պայմանագիր։ Շնորհակալություն ուշադրության համար։